Այս վայրենությունը Թուրքիայում անվանում են անվտանգության ապահովում։ Ռուսական օթանավի կործանման պահին ինքնանետված օթաչուներից մեկին Սիրիայում կռվող թուրք ահաբեկիչները սպանել են օդում, ինքնաձիգերով կրակ բացելով նրա վրա։ Արդեն գետնին Սիրիայի տարածքում թուրքական բանակի աջակցությունը վայելող մարդասպանները հրապարակել են իրենց հրճվանքը։ Ռուս օթաչուի դին ոգևորության անսպառ էներգիա է տվել։ Ահաբեկիչներից մեկը, որը Թուրքիայի համար ժողովրդավարության պաշտպաններից է, ափսոսում է, որ օթաչուին ողջ-ողջ չեն այրել։ Սա էլ նրանց հրամանատարն է, ազգությամբ թուրք, Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցության անդամ։ Դեպքի վայրում անարգել աշխատող թուրք լրագրողներին նա հպարտորեն հայտարարում է, որ ռուս անպաշտպան օթաչուին սպանել են երկնքում վայրեջքի ժամանակ։ Ալփարսլան Չելիքի անունը գտնվելու վայրը, Սիրիայում կռվելու փաստն ու նրա հեղինակած մարդասպանությունը Թուրքիան չի թաքցնում, հրապարակում ու խրախուսում է։ Մեր մարտիկները նրա վրա կրակ բացեցին օդում, բոլորս կրակեցինք, սպանեցինք մինչև իջնելը։ Թուրք-սիրիական սահմանին Թուրքիայի ղեկավարությամբ գործող ահաբեկիչները սրանով չեն սահմանափակվել։ Նրանք կրակ են բացել ռուսական մի 8-2 ուղղաթիռների վրա, որոնք դեպքի վայրից փորձել են տարհանել օթաչուի դին ու գտնել երկրորդին։ Ռուս հատուկ ջոկատայիններից մեկը նույնպես զոհվել է, ահաբեկիչներն ուղղաթիռը պայթեցրել են։ Ալլահ ակբար, ալհամդուլլահ։ Դեպքից 24 ժամ անց միայն հաստատվեց, որ ռուսական օթանավի երկրորդ օթաչուն հրաշքով փրկվել է։ Նրան օգնությանը շտապել սիրիական բանակը, ճանապարհին ջախջախելով թուրք զինյալներին։ Սա մեկ շաբաթ առաջ էր։ Ռուսաստանը հայտարարում է, որ Սիրիայում ոչնչացրել է Իսլամական պետության 525 բենզատար, որոնք թալանած նավթը տանում էին Թուրքիա վաճառելու։ Սահմանի մյուս կողմում ահաբեկիչներից նավթ գնողները թուրքերն են։ Միջազգային լրատվամիջոցները բազմիցս ահազանգել են, այս գործարքների հեղինակը Էրդողանի ամենամտերիմ մարդիկ են, այդ թվում նրա որդին։ Թուրքերից ստացած գումարներով էլ ահաբեկիչները ակտիվանում են Եվրոպայում։ Ռուս փորձագետները ամիսներ շարունակ հայտարարում էին, Մոսկվայի ռմբակոծությունները հարվածում են Էրդողանի մարմնի ամենազգայուն մասին՝ գրպանին։ Ռուսաստանը զայրացել է, նախագահի մակարդակով Թուրքիան որակել է ահաբեկիչներին աջակցող պետություն, իսկ Թուրքիայում վայրենության հովանավորությունը գրեթե տոնում են, առավել ևս, որ Էրդողանի արկածախնդրությունը արդարացրել են ՆԱՏՕ-ն ու Միացյալ Նահանգները։ Մենք մեր համերաշխությունն ենք հայտնում Թուրքիային։ Թուրքիան իրավունք ունի պաշտպանել իր օթային տարածքը։ Միացյալ Նահանգները նաև փորձել է մեղմել իր դիրքորոշումը, խնդիրը ներկայացնելով ռուս-թուրքական անհամաձայնության տիրույթում։ Բացի այդ, անանուն աղբյուրները ամերիկյան լրատվամիջոցներին ասել են, որ Պենտագոնը հստակ գիտի, ռուսական օթանավը Թուրքիայի տարածք չի մտել։ Չնայած արտաքուստ ուրախությանը, թուրքերն այժմ տագնապած սպասում են ռուսական պատասխանին։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։